Հասեմ, որ քնչական կոմիտեում ընդհանրապես պատճառված վնասի վերականգնումը համարվում է առաջնայնություն, կապչունի պետությանն է պատճառվել վնասը համայնքին, քաղաքացուն թե իրավաբանական անձին, եւ այս առումով մենք ընթացիկ տարվա 10 ամիսների ընթացքում բավականին լավ ցուցանիշ ունենք, մենք պատճառված վնասի 33.5 միլիարդի հատուցում ենք ապահովել, ընդ որում այս թվի 98%-ը պետությանը պատճառված վնասին է վերաբերում, եւ կուզեմ նշել, որ այս թիվը ոչ թե քննարկման ենթակա հետագայում դատաքննության ընթացքում վիճարկման ենթակա թիվ է, այլ 95% եւ ավել պարագայում արդեն իսկ պետական բյուջե վճարված թիվ է, նաև կուզեմ անդրադառնալ նախորդ տարվա համեմատ այս տարի դատարան ուղարկած գործերի քանակին, նախորդ տարվա համեմատ մենք 72% ավել գործեր ենք ուղարկել դատարան, սա ևս աննախադեպ ցուցանիշ է, ցույց պատկերը որպեսի ամբողջական լինի, ամբողջովին նաև համաձայնելով ձեր դիտարկումների հետ։ Շատ լավ, բայց ելի եմ ասում, տեսեք, վերջին հակակոռուպցիոն կոմիտեի տարեդարձին նվիրված միջոցառմանը ես նորից անդրադարձ այդ թեմը, մենք չպետք է ասենք, այսքան գործ ուղարկել ենք դատարան, ուղարկել ենք գնացել է, հետո կորցրել ենք, ինչ եղավ այդ գործը, մենք պետք է վիճակագրությունը վարենք ըստ այնը, քանի դատավճիռ կայացվեց, քանիսը մեղադրական, քանիսը արդարացնող, եւ այստեղից պետք է հետեւություն անենք, մենք աշխատանք անում ենք թե չենք անում, որովհետեւ հա գնացել է գործը դատարան, շատ լավ գնացել է, հեսա 20 տարի կքննեն, կպարզվի վաղեմության ժամկետը անցել է, մի հատ էլ մեղադրական դատավճիռ կայացնեն, որը ըստ դե յուրե շատ բան նշանակում, դե ֆակտո ոչ իման չի նշանակում, այդ մարդիկ այդ 20 տարվա պայմանական բանել ամառները արցակուրտ կգնան, կազինոյի սեզոնին կազինո կգնան, չգիտեմ, բանի ձմեռը հարավ կգնան, ամառը հյուսիս կգնան, բայց մարդկանց բանը առաջանում, ան հասկացող, ես կխնդրեմ ես վիճակագրությունը եկեք փոխենք, որտեվ այսքան ուղարկել ենք դատարան, շատ լավ ուղարկել ենք, բայց պետք է իմանանք քանիսն է մեղադրական դատավճռով պսակվել, քանիսն է արդարացման դատավճռով պսակվել, այստեղից պետք է մենք արդյունք, որովհետև ուղարկել դատարանը այդ նույնն է, որ մենք իհարկե պարզ է, որ դատավարական փուլեր կան, որ մեղադրական եզրակացություն, որ իհարկե շատ կարևոր է, բայց այնուամենայնիվ էլ եմ ասում, հանրության տեսակետից կարևոր է դատավճիռ եղավ թե չեղավ, քանի դատավճիռը չի եղել, մենք չենք կարող այդ գործի վերաբերյալ հետևություն անել, որովհետև մարդը համարվում է ամեղ, քանի դեռ նրա նկատմամբ չկա մեղադրական դատավճիռ, եւ հետեւաբար բոլոր այն մարդկանց, ում գործը մենք ուղարկել ենք դատարան, բոլորը առանց բացառության ամեղ են, բացի նրանցից, ում նկատմամբ կա մեղադրական դատավճիռ։